Իմ զինվոր բալես, կար մի ժամանակ աշխարհը իմն էր, այդ ժամանակ մայրս իմ կողքին էր, հիասքանչ օրեր, հիանալի օրեր, բայց այդ ամենը կարծես թե մի օր էր։ Մայրս ծերացավ կարոտից, ամեն Աստծո օր նա աղոթում էր և սպասում, որ կգա մի օր, հիասքանչ օր, դուռը կբացի որդին և վերջ կդնի այս ամբողջ կարոտին և ամեն ինչին։ Բայց չգիտեմ ոնց և որտեղից պատերազմ սկսվեց, մեր սրտերը խոցվեց։ Քիչ էր կարոտի ցավը, այժմ մեզ կխեղդի պատերազմի ցավը։ Եղան զոհեր, վիրավորներ, Տեր Աստված, այս ինչ դաժան օր էր, բայց հույսս չեմ կորցնում և նորից անդադար աղոթում։ Եկավ արյունոտ առավոտը, չեմ ուզում ասեմ, չեմ ուզում հիշեմ, երդվում եմ, ես կգժվեմ։ Որդուս մահվան լուրը բերեցին, իմ տան հիմքը քանդեցին։ Փակ են բոլոր դռները, անիծվեն բոլոր պատերազմները։ Ես կապրեմ, որ շիրիմի տեր կայնեմ, քո ցավ սրտումս հոգիս Աստծուն կհանձնեմ։ Իմ զինվոր բալես։